Լավ, դուք որպես երկիր փրկող մարդիկ, դուք չեք ուզում այդ թուղթը տենաք։ Այնու վեր գրե Աշոտյաններ ասել, թե Սերժը չի գնա հանդիպման Նիկոլի հետ։ Ինչու՞։ Իզնի շատ է Նիկոլի զզվը, իզնի շատ Նիկոլի զզվող չլինի։ Խոմ չի գնա Սերժը Նիկոլի ելոտ ռազմեր ծծերին ձեր տալ։ Պիտի գնա ծանոթանա այն փաստաթղթի հետ, որը որ այ Բա դու չտես ինչ ես ստորագրել։ Պարլամենտական հանդիպումն ես։ Սիմպաթիայի, անսիմպաթիայի ժամանակ, հա՞։